Ստեփանակերտ Գորիս միջպետական մայրուղու փակման հետևանքով Արցախում պարենի դեֆիցիտն արդեն նկատվում է։ Շրջափակման 6-րդ օրը վաճառասեղաններից տեսականին նվազում, գնորդների մտահոգությունն ավելանում է։ Միրգ Բանջարեղենի որոշ խանութներ արդեն փակվել են, մյուսներն էլ այդ ճանապարհին են։ Արդեն 6 օր է մատակարարումը դադարեցված է։ Խանութում ես պահին սպառվել է կաղամբը, կարտոֆիլը, գազարը, բազուկը, սոխը։ Մեքենան 5 օր է գտնվում Լիսագոր համայնքում, ճանապարհները փակվելուց հետո չեն կարողանում վերադառնալ։ Այս օրերին մարդիկ ամենաշատն առաջին անհրաժեշտության այդ ապրանքներն են գնում։ Դրանք սպառվում են առաջին հերթին։ Նկարահանող խմբի շրջայցի ընթացքում 9 խանութում վաճառողները խոսել են կարտոֆիլի, գազարի, սոխի և բազուկի դեֆիցիտի մասին։ 2 խանութ արդեն փակվել է։ Նախորդ օրերի թեժ առևտրի մասին դատարկ արկղերն են հուշում։ Դեռ մրգեր ունենք, մրգերը կա, բայց կարտոշկա չունենք, սող չունենք, էտ ա վերջացել։ Դե ոնց տեսնում եք, կաղամբը քիչ ա մնացել արդեն, արդեն սպառվում ա։ Գազար չունենք, գազանեն շատ գալիս հարցնում մարդիկ, բազուկ են ուզում, քիչ ա մնացել, չունենք։ Այս պահին խանութում պակաս չունը, կարտոշկան ա, կաղամբն ա, բազուկն ա, գազարն ա, սոխն ա, լրիվ անհրաժեշտ բաները չկա։ Խանութում ամեն ինչ է պակաս ա։ Մենակ մի խնձորա մկեր բրանին իմ հայաթինիս ա, մենակ խնձորը կարալու կնել ա իմ հայաթինիս, այդ ամանասասը պակասակ։ Ինչ Հայաստանից եկել պակասակ։ Խանութների աշխատակիցներն առանց տեսախցիկի են վստահեցնում, գնաց չկա, փոխարենը գնորդներն են տեսախցիկի առաջ պնդում, առանձին խանութներում գնաց են նկատել, շենքերի բակերում հենց մեքենաներից վաճառվող Միրգ Բանջարեղենն էլ է թանկացել։ Գների փոփոխությունը շատ է, երեկի ես կարտոշկա եմ երկել 400-500 դրաման, վեր կարտոշկան իրել է 300-350 դրամ, դուզն ասած տռանը տերած ելել, մաշինը վնրած, տռանը տերած 400-500 դրամ կարտոշկան։ Խանութն էլ ոչինչ, կա դիպրոց առիցից այդ մոմենտին օգտվում եմ, պատար կիներ է վերցնում, ընդ ոչինչ, վիճակը։ Գիզիմ չում գները, ես չրամ հինչ ունում առում, համ մատացում լիտ անգունց հա հինչ հա, չէ, որոց է հալաստե պարանգը տիպեն կավոչ հալա։ Պատկան մարմինները խոստանում են չհիմնավորված գնաց թույլ չտալ, թանկ թե էժան ցուցափեղկերում պակասում է տեսականին, երբ կհամալրվի դեռ հայտնի չէ։ Արմինե Պետրոսյան, Արտավազ Գրիգորյան։